մասին։ Ամուսինս դուռը բացում եմ մեքենայից, նստում եմ, իմ ռեստորանի դուռն է բացում, որ ես անցնեմ, աթոռն է քաշում, որ ես նստեմ, դուք ո՞ տղամարդու հետ, ցենց ավելի, ես այդ սեթերեթելու բա ես սիրում եմ, որպեսզի ինքն էլ քեզ երկար ծառայի։ Կնոջ տեղը միայն խոհանոցն է, դու միայն տանը պիտի նստես, երեխա պահես։ Կարող եք ինձ քննադատել, ինչպես է կամենաք, իմ այն որ ես սիրում եմ դա։ Սիրում ենք իրար։ Իհարկե ոչ, սիրով կշեղվեմ։ Վերջապես ես բացեցի իմ ռեստորանը։ Իմ ռեստորանը հենց իմ տան մեջ։ Այստեղ ես լինելու եմ խոհարար, մատուցող, սոմելե և հյուրընկալ։ Բայց այստեղ նաև ես եմ որոշելու, թե ով կարող է ինձ հյուր գալ։ Բարի գալուստ, սիրով, Հերմինե Ստեփանյան։ Բարի գալուստ իմ տուն ռեստորան, ես շատ ուրախ եմ, որ դուք միացել եք ինձ իմ YouTube-յան ալիքով, ինչպես նաև միացել եք իմ Instagram-ին, TikTok-ին, Facebook-ին և շատ ակտիվ եք, շնորհակալություն նաև ձեր բոլոր մեկնաբանությունների համար, ինչ շատ դուր է գալիս, որ աշխարհի տարբեր ծայրերից միանում եք Հայաստանին, որովհետև իմ տուն ռեստորանը գտնվում է հենց Հայաստանում, Հայաստանի սրտում, Երևանում։ Իմ միջայլոց ես մի հետաքրքիր բան եմ նկատել, որ հայ ընտանիքներում շատ ընդունված է հյուրի համար նախատեսված սպասք գաղափարը։ Ես իմ տանը չունեմ իդեպ հյուրերի համար նախատեսված սպասք, անգամ ամենալավ սպասքը օգտագործում եմ իմ ընտանիքի համար։ Հավատացեք, գեղեցիկ սեղանը, գեղեցիկ ձևավորումը, լավ սպասքը շատ հրաշալի էմոցիաներ կարող է արտնացնել ընտանիքում։ Այսօր իմ հյուրն է մի շատ հետաքրքիր կին, բժիշկ, ում շատ սիրում են ոչ միայն իր պացիենտները, այլ նաև սիրում են Instagram-ում, իսկ թե ինչու և թե ով է նա, կիմանաք մի քանի րոպեից։ Ես իմիջելուց վաղուց էի ակնկալում, որ մենք պիտի մի օր շատ լավ հանդիպում իրար հետ ունենանք, սա լավ առիթ եղավ կարծես թե։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, իրականում այնպես միանգամից համաձայնվեցի, որովհետև թե շատ եմ սիրում, Թեմ ջան, գործս թողեցի, զանգեցի բաժնից ղեկավարին, ասի ինձ կներես։ Քեզ էլ մի ձև մեծ դժվարությամբ համաձայնեցին թողնել, դե ընդհանրապես այդպես է, չէ, ում ծնողը որտեղ ղեկավարում է, առողջ ծնողները ցավալի ավելի խիստ են լինում իրենց երեխաների հետ, այ եթե իսկապես բոլոր տեղերում այդպես լիներ, մեր երկիրը ինքը բավականին առաջ կգնար։ Իրականում կա նման բան։ Մեր օրը սկսենք 4 սպիտակ գինուց և հետո շարունակենք մեր առաջին ուտեստը, սիրո մեղեդի է կոչվում, շատ համեղ գինի է, վստահ եմ հավանելու ես։ Գիտես, մի քանի օր առաջ ոսկենի գինու գործարանի գործանեի հյուրընկալվել և այնտեղ և ճաշ էին մատուցում և հետաքրքիր տուր էին անում և ուղղակի հասկացա, որ ինչքան կարևոր է հիմա Հայաստանի համար իսկապես գինու տուրիզմը և ինչքան հնարավորություններ կան և հասկացա, որ ամեն շաբաթ կիրակի վստահաբար կարելի մի տեղ գնալ և հրաշալի ժամանակ անցկացնել։ Եվ ինչու՞ չէ, մեր մշակույթը արժանի է, որպեսզի անընդհատ արծարծվի, ցուցադրվի և տուրիստները իմանան դրա մասին։ Դե մեզ լավ օր, ես վստահ եմ, որ մենք երկուսով, քանի որ մենք հեռակայս սիրում ենք իրար, լավ որ ունենալու բոլոր նախադրյալները ունենք, մեզ լավ սպիտակ գինի, սպիտակ գինով, աչի կանեմ քեզ, քնացիկ, գիններով գնում ենք։ Նաև հետը դափնի տերև եմ դրել, սխտոր եմ դրել, արդեն հավաքել բոլոր բաղադրիչները։ Եվ սոուսը։ Ես գիտեմ, որ դու առողջ սնունդ շատ ես սիրում և ընտրած մթերքներ շատ ես սիրում և փորձել եմ այսօր քո սննդային փիլիսոփայությունից շատ չշեղվեմ, այնեք մի հատ շեղում եմ տվել, բայց այն էլ վերջին նոտանա կարելի է վերջում։ Ես հասկացա ինչ մասին ես ասում։ Սիրով կշեղվեմ։ Ճաքի ջան, հուսամ դուրդ կգա կհավանես։ Ես վստահ եմ, իրականում ես սնվելը եւս կուլտուրա եմ համարում, ինքդ քո օրգանիզմի նկատմամբ ճիշտ վերաբերմունք, որպեսզի ինքն էլ քեզ երկար ծառայի, այսպես ասեմ։ Ձեզ շատ կուզենայի զրույցի այս հատվածում խոսեինք ընտանիքի կարևորության խնդիրների, որովհետև վերջերս տենդենց է նկատվում, որ ընտանիքի մոդելը փոխվել է,
ուր է գնում հայ ընտանիքը? Կդժվարանամ ասեմ, թե ուր է գնում հայ ընտանիքը, կարող եմ իմ ընտանիքի մասին ասել, որ չգիտեմ, միգուցե շատ կոնսերվատիվ համարվեմ, բայց ես սիրում եմ, որ ընտանիքում լինում է ինչ-որ, չգիտեմ, հիերարխիա ասեմ, թե ինչպես ասեմ, բայց այնպես չասեմ, որ մարդիկ նեղանան, ասեմ, ամեն մեկը իր տեղն է ունենում, բայց… Որտեղ հետո հարց է ծագելու, որն է ում տեղը։ Այնպես չէ, որ կնոջ տեղը միայն խոհանոցն է կամ նման բաները իրական մասին հնացել են շատ եւ ոչ ճիշտ եմ համարում դա, բայց յուրաքանչյուրը պիտի իր ընտանիքի մոդելի հետ հաշտ լինի եւ ինքը որոշի, թե ինչպիսին պիտի լինի իր մոդելը։ Այն, որ մենք դեռևս խոսում ենք կին տղամարդ տարբերություններից, իրավունքներից եւ այլն եւ այլն, դա նշանակում է, այդ խնդիրը դեռևս առկա է մեր օրերում։ Ինչ ես կարծում, կգա այն օրը, երբ Հայաստանում այդ տարանջատումը եւ իրավունքների տարբերությունը այլևս չեն լինի։ Իրականում հուսամ, որ կգա, որովհետեւ ես առհասարակ սիրում եմ չափի մեջ, որ ամեն ինչ լինի։ Բայց կնոջը դնես, ասես, գիտես, դու միայն տանը պիտի նստես, երեխա պահես եւ չաշխատես, այն դեպքում, երբ որ կինը ձգտում ունի, դա սխալ է։ Եթե կինը ուզում է անի ինչ-որ մի բան, որը իրեն հաճույք է պարգևում, կլինի, չգիտեմ, նկարչություն, յոգա, աշխատանք, երաժշտություն, կինը դա պիտի անի, ինչի… Նույն էլ տղամարդ։ Էլ եմ ասում, ընտանիքում դուք պիտի որոշեք, ձեր փոքր այդ նուկլեար ընտանիքում որոշեք, թե ճիշտը որն է ձեզ համար։ Մի կողմից այդ իրավունքների հավասարությունն էլ իհարկե դառնում է, գալիս է աբսուրդի է հասնում, որովհետև շատ կանայք համարում են, որ եթե ես տղամարդու հետ օրինակ գնում եմ ռեստորան, ինչու՞ն է պիտի հաշիվը վճարի, ես պիտի վճարեմ, ինքս հավասար իրավունքներ ունենք, ես նրանից շատ եմ վաստակում եւ այլն եւ այլն։ Հիմա այս ծայրահեղությունների մասին, հա՞, ո՞նց անենք, որ վերջի վերջո, նույնիսկ եթե ունենք հավասար իրավունքներ տղամարդու հետ, ունենանք նաև այդ թեթևեթելու իրավունք, այդ հաճելի թույլ լինելու իրավունքը, ինչպես կարողանանք բալանսը պահել։ Իրականում հիմա դա դրա մասին շատ է խոսվում, ես չեմ ուզում ոչ մեկին նեղացնեմ, ասեմ, որ այդ կանայք սխալ են, չէ, իրանք էլ իրենց չափով են հավանաբար ճիշտ, ըստ իս, իմ սուբյեկտիվ կարծիքն եմ ասում, իրենց էլ կարելի է հասկանալ, որ իրենք ուզում են ցույց տան, որ իրենք էլ կարող են, ինչու՞ չէ։ Էլի երևի թե ամեն մեկի ինդիվիդուալ որոշումն է, թե ինչպես այդ հարցին մոտենալ։ Ես ինքս սիրում եմ, որ դու քո տղամարդու հետ ցենց ավելի ես այդ սեթերեթելու պահը ես սիրում եմ։ Կարող եք ինձ քննադատել, ինչպես կկամենաք, բայց հիմա այն մարդու հետ սիրում եմ դա։ Բայց ես էլ եմ սիրում, եթե տղամարդու հետ գնում ես ընթրիքի, այո, վճարի այդ տղամարդը։ Ուսինես դուրը բացում եմ մեքենայից, նստում եմ, չգիտեմ, ռեստորանի դուրն է բացում, որ ես անցնեմ, աթոռն է քաշում, որ ես նստեմ, դա դուր է գալիս։ Եթե կակին ում դա դուր չի գալիս, խնդրեմ, դա ձեր իրավունքը, ձեր որոշումն է, դուք երկուսով պիտի որոշեք դա։ Ամուսնու մասին։ Ամուսնու մասին։ Հեշտ է արդյոք ապրել արվեստագետ տղամարդու հետ, Շաքե։ Իհարկե ոչ։ Ես ոչ պատասխան չեմ սպասում, ճիշտն ասած։ Ինչու՞, այ բոլորս լսում ենք, որ որքան բարդ է ապրել արվեստագետ տղամարդու հետ։ Այ այդ բարդությունը ինչու՞ է։ Հեմ, ինձ միշտ թվում էր, որ բժիշկ ամուսին ունենալը կլինի շատ դաժան, որովհետև իրենք անդադար վիրահատությունների, գիշերային կանչերի եւ այլն եւ այլն։ Հերթապահությունների միշտ տանը չեն։ Միշտ տանը չեն, բայց փաստորեն այդ ամենը նաեւ երաժիշտներին էլ վերաբերվում, որ իրենք միշտ տանը չեն, միշտ փորձերի են։ Երեկոյան դե ցանկացած մարտի 8, չգիտեմ, ապրիլի 7, ծնունդ, կնունք, այդ բոլոր միջոցառումները իրանք աշխատանքի են պարզվում։ Եվ էլ ավելի ծանրաբեռնված, քան սովորական օրերին։ Այո, ու այդպես մի շարք տոնախմբությունների մենք ես անձամբ չեմ մասնակցում, որովհետև ինքը այդ օրը աշխատանքի է լինելու։ Իսկ մենակ գնալը այդպես բացառված է ձեր ընտանիքում։ Չէ, ամենևին բացառված չէ, դրա համար շատ տոներ ես մամայից, քրոջից կամ ընկերներից հետ եմ նշում։ Այնպես չի, որ շատ երկար տարիներ եք ամուսնացած դու եւ Վիգենը, բայց ամեն ընտանիք նաեւ ունենում է սերը պահելու եւ պահպանելու իր մոդելը, որը բնականաբար այնպես չի, որ նստում մտածում է, ինչպես անի, դա ընթացքում եկել հայացք ես գցում եւ հասկանում ես, վայ, փաստորեն այս էս բաների պատճառով մենք կարողացել ենք կամ արդյունքում կամ շնորհիվ մենք կարողանում ենք այսքան ժամանակ իրար դիմանալ։ Շաքե եւ Վիգենի սիրո ամրության ֆենոմենը, հա, այսպես ասեմ։ Ինչու՞ ֆենոմեն, հետաքրքիր բառ ասեցի, հենց
Երևի թե ինախ ես ասեմ, որ ես հրաշալի ամուսին ունեմ, տաղանդա շատ, բազմա տաղանդ, ինքը նկարում է, նվագում է, երգում է, նվագում է, չգիտեմ, երևի մի մոտավորապես 10 գործիքի վրա, եւ գնալով այդ գործիքները շատանում են, բայց երբ որ իրեն հարցնում են, ասում են, Վիգեն, ինչ ես դու նվագում, ինքը ասում է, մի քիչ գիտար։ Այդպես է միշտ պատասխանում, հա, մի քիչ էլ երգում եմ, այդպես, եթե իրան ինչ-որ մեկը տարածքում չի իմանում, ծանոթանում, ինքը միշտ այդպես է մեկնաբանում, բայց ինքը շատ տաղանդաշատ է, ինքը շատ հավասարակշիռ մարդ է, շատ հանգիստ, և ես իրականում շատ ունենում եմ տենց պահեր, որ փոքրիկ մի բանի վրա ես ինձ կորցնում եմ, խառնում եմ իրար, իմ խառնվածքը այդպեսին է, ու ինձ շատ է ինքը օգնում այդ պահին, որ մի րոպե, հանգիստ, շնչում ենք, ինքը այսպես հայկական բառ ասեմ, թևու թիկունք է ինձ, միշտ, միշտ կողքս է, միշտ եմ, որ ինձ ուժ է տալիս, և ես շնորհակալ եմ իրեն դրա համար, ու ամրության մասին ասելով, երևի թե նույն հետաքրքրությունները մեզ շատ օգնում են, իհարկե ես բժիշկ եմ, ինքը երաժիշտ, կմտածեն մարդիկ, թե ինչ հետաքրքրության մասն է խոսքը, բայց ես շատ-շատ երաժշտության մեջ եմ, իմ հոգով, սրտով ես երգել եմ, ինձ ուղղակի չեն թողել, որ ես երգեմ, կիմանաս հաստատ, երևի դա մեզ շատ է օգնում, նույն հետաքրքրությունները, և առհասարակ կյանքին նույն ուղղությամբ նայելը, մենք նույն կերպ ենք մտածում շատ-շատ հարցերի շուրջ, ու դա շատ-շատ օգնում է մեզ։ Դե սիրո մեղեդիով խմենք, ուրեմն։ Սիրո կենացի։ Ահ, խմեցինք սիրո մեղեդիով։ Ծանր է, ինչ խոսք ես չգունեկացան, բայց դե շատ համեղ է այստեղ պատրաստվում ամեն ինչ։ Երկուսիս համար ընտրել եմ մոտ 700 գրամանոց ձուկ, սխտոր, սամիտ, 50 գրամ կարակ, այսքան բան մարմանդ կրակով եփում ենք մոտավորապես 10-15 րոպե։ Դե քանի որ ձկան հանդեպ քո սերը ես գիտեմ, մտածեցի, որ ճիշտ կլինի իսկապես քեզ ձուկ հյուրասիրել։ Ճիշտ կլինի երկու կտոր ձուկ հյուրասիրել։ Երկու կտոր, դու ինչքան համոզեցիր, ես մեկը հյուրասիրեմ, ես մեկ էլ չհանձնեցի։ Շաքե ջան, առաջարկում եմ սիրո ռոզայով շարունակենք ձուկը։ Սիրո։ Ֆանտաստիկ գինի է։ Ես բախտ եմ ունեցել խմելու 2020, սա իդեպ 2022 թվականի գինին է, և մենք առաջին մարդկանցից ենք, որ խմում ենք այս գինին, դեռևս վաճառքում չկա։ Մեզ լավ օր, լավ օր և հաճելի շարունակություն։ Շատ համով է։ Հիմա դու միջև այսպես քո ձկան հետ հարցերդ լուծես։ Անմահական է, Հերմինեի ձուկը, հա, իսկապես, ես որ չես ասում, ձկան մեծ սիրահարեմ, ու այսպես կպել ես իմ սրտի այսպես թելիկներին, ձկան հետ կապված թելիկներին։ Քո բլոգը, քո կոնտենտը հնարավորություն է տալիս մարդկանց քեզ ընկալել որպես ընկեր իրենց, որպես հոգեբան, որպես մարզիչ, որպես խոհարար, որպես մեկը, ով կարող է իր կողքին լինել և ցանկացած հարցի պատասխանը տալ։ Հիմա հետևելով քո հետևորդների նամակներին, նրանց մեկնաբանություններին, ի՞նչ ես կարծում, մարդիկ այդ խորհուրդ հարցնել, մեկը մյուսին խորհուրդ տալ, ընդհանրապես կարողանում են ճիշտ կողմ որոշվել, ումից ի՞նչ հարցնել, ի՞նչ հարցով դիմել։ Իսկ հիմա հարցին անդրադառնալով ասեմ, որ այդ քաոտիկ վիճակը իրականում դեռ կա, որ մարդիկ երբեմն ճիշտ չեն կողմ որոշվում, ում ինչ կարելի է հարցնել, նույնիսկ Edge-ին հետևելով երբեմն չեն էլ իմանում, թե դու ինչ մասնագիտության տեր անձնավորություն ես, այդպիսի դեպքեր էլ կան, որ երբեմն, օրինակ ինձ շատ են գրում, ասում են, ինձ համար որ դիետա գրեք, դա ինչքան կարժենա, ես ասում եմ, որ ես դիետոլոգ չեմ, կամ ձեր մոտ կարող ենք մարզվել, չնայած հիմա դա բավականին քչացել է, բայց եղել են այդպիսի պահեր, որ ինձ դիետոլոգի, չգիտեմ, մարզիչի կամ գինեկոլոգի
տեղ են ընդունել եւ այդ հարցերն են տվել, դե նորմալ է, մարդիկ պարտավոր չեն այդպես ամեն ինչ հատիկ-հատիկ իմանալ։ Ես դրան այդքան վատ չեմ վերաբերվում։ Բայց ախր բժիշկներին էլ չէ այնպիսի հարցեր են երբեմն հղում, որ հասկանում ես, լրիվ ուրիշ օպերայից պիտի լիներ կամ ուրիշ բժշկի մոտ պիտի գնար, որտեղ բոլորս ընթերցում ենք այդ հարցերը, պատասխանները։ Իրականում նման բան կա, գիտեք, մի պահից հետո սկսում ես այլևս չպայքարել դրա դեմ։ Շատ էլ եղել, որ ասել եմ, ախր գրված է էջում ես ով եմ, նկարիս տակ գրված է, եւ երբեմն շատ կոպիտ պատասխան եմ լսել, որ դրա տեղը կարա իր պատասխանեիր հարցիս նման պատասխանել եմ այսպես բախվել, որ այդքան ինչ է սիփր խոսում, բան եմ հարցել, ասա, չգիտես մի ասա։ Բայց ամեն դեպքում ես եւս մեկ անգամ երևի թե կոչ անեմ, խնդրեմ, որ դուք եթե ինչ-որ մեկին հետևում եք, լավ կլինի, որ հետևում եք, ուրեմն արժանի եք, չէ՞, համարել այդ մարդուն, որը անունը հստակ իմանաք եւ դիմելու կարգը իմանաք, չգիտեմ, դա եւս էլի կրծվածության երևի թե հարց է։ Արդյոք գոյություն ունի պացիենտի եւ բժշկի շփման էթիկետ, գրված կամ չգրված։ Երևի թե եթե գրված կա, երևի ես չեմ տիրապետում այդ ինֆորմացիային, բայց առհասարակ, չգիտեմ, եթե ասեմ, որ ես դրա մասին կարդացել սովորել եմ, սուտ կլինի, որ այդպես ասեմ։ Ուղղակի ես անձամբ որ գնում եմ բժշկի, նույնիսկ այն ժամանակ, երբ որ ես բժիշկ չէի, ինձ համար մի տեսակ պատիվ էր, որ ես այդ բժշկի հետ խոսում եմ, որովհետև ինքը երկար տարիներ ծախսել է սովորելու, վերապատրաստվելու համար եւ դա հարգանքի է արժանի։ Ըստիս այդպես է։ Արդյոք այստեղ կա այն խնդիրը, որ վերջին տարիներին բժշկի իդեալը մի փոքր էսպես փշրվեց, նաեւ շատ ժամանակ բժիշկների պատճառով եկեք խոստովանենք, այդ հարգանք, այդ վերաբերմունքը բժշկին կարծես փոխվել է, այլևս այն չէ, ինչ օրինակ կար տարիներ առաջ։ Մի գուցե, բայց ես այսպես ասեմ, լավ բան եմ տեսնում դրա մեջ։ Հիմա կասեմ ինչ եմ տեսնում։ Ես ված կողմից չէի ասի, որ փշրվել է։ Շատ մարդիկ մի տեսակ մտածում են, որ բժիշկի, որ ու բժիշկ իր հետ անհնար է շփում գտնել, ինչ որ շփման աղերսներ գտնել։ Հիմա դա մի փոքր փոխվել է։ Բժիշկին այլևս այդպես չեն ամաչում, խառնվում իրար, բան դիմելու, եւ դա շատ ավելի լավ է, որովհետեւ բժիշկ այն մասնագետն է, ով որ շատ մոտ է եւ Աստծուն, եւ մարդուն։ Դու իսկապես մարդուն օգնելու համար դու պիտի շատ հողեղեն լինես, բայց մարդուն նաեւ օգնում ես Աստծո ձեռքով, չէ՞, այսպես ասեմ։ Այնպեսի դիրքում է բժիշկը, որ համ է։ Ու ինձ թվում է, որ պիտի ամեն դեպքում մարդկանց մոտ լինես եւ քեզ այդպես շատ վեհ չպահես, որ մարդը վախենա քեզ դիմել։ Բայց կա դրա հակառակ կողմը։ Վերջին տարիներ այս բլոգինգը, այս համացանցային հասանելիությունը, տարատեսակ մրցանակաբաշխությունները, մրցանակներ, ամսագրերի շապիկներին հայտնվելն ու բիլբորդների վրա հայտնվելը, բերից մի տեսակ նրան, որ սկսեցիր հասկանալ, որ բժիշկ մասնագիտությունը սկսել է շատ հասանելի դառնալ շատերի համար եւ շատ օգտագործվել։ Հիմա ինչպես մարդը կարողանա տարանջատել իսկապես լավ բժշկին եւ այդպես փիարված մասնագետին, որը Instagram-ի իր էջում կարող է ունենալ 200,000 հետեւորդ եւ վստահություններ շնչել։ Շատ լավ հարց է իրականում, շատ-շատ լավ։ Թող ինձներ են բոլոր այդ կազմակերպիչները եւ մրցանակաբաշխությունների եւ շապիկի, ինչպես է կոչվում, հա, ժուրնալների, շապիկներին հայտնողների։ Ես դա չեմ սիրում։ Ես երբեք ոչ մի մրցանակաբաշխության չեմ մասնակցում, երբեք ոչ մի շապիկի չեմ ցանկանում։ Բայց չէ՞ որ դու կարող ես դառնալ տարվա լավագույն ռադիոլոգը։ Ախր, հիմ ես էսպիսի բան ասեմ։ Քո նկարները կլինեն բոլոր ամսագրերին եւ բիլբորդների եւ դու կժպտաս Բաղրամյան Պողոտայի խցանման մեջ կանգնած ավտոբուսի մեջ նստած մարդկանց եւ կասես՝ եկեք ինձ մոտ։ Էլի ժպտա։ Կատեի։ Բայց ինձ համար այդ էգոն սնելը, ինձ համար դա հավասար է ոչ մի բանի։ Դա էգոն սնելու ինչ որ ձև է, որ մարդիկ ասեն՝ «Օ՜, տես, ես այստեղ եմ»։ Պաստորեն չկա լուծում, հա, ինչպես մարդը պացիենտը տարբերի լավ բժշկին եւ փիարված այսպես մասնագետին, թե ինչ որ տարբերակ այնուամենայնիվ կա։ Դե տեսեք, մենք ապրում ենք փոքր երկրում եւ նախ կուզեմ, որպեսզի դա չափանիշ չհամարենք, էլի, ինչքան շատ հետեւորդ, այդքան լավ մասնագետ, դա բացարձակ այդպես չի, մասնավորապես հաշվի առնելով, որ Instagram-յան ալգորիթմերը են ցույց տալիս, ինչը շատ լայն տարածում ունի, շատ հեշտ է նայվում, շատ զվարճալի է եւ դա բժշկության հետ այդքան էլ կապ չունի։ Ես լինելով այդ ոլորտում, ես լինելով առաջինը Instagram-ում որպես բժիշկ,
ասում եւ խնդրում եմ, որպեսզի հետեւորդների քանակը չհամարեք չափանիշ լավ բժիշկ լինելու կամ չլինելու։ Կարելի է ուշադրություն դարձնել մասնագետի կրծվածությանը, իր վերապատրաստումներին, տարիքին չեմ ուզեն ասեմ, որովհետեւ մենք շատ-շատ երիտասարդ հրաշալի մասնագետներ ունենք իսկապես։ Եվ վերջի վերջո իսկապես փոքր քաղաք է, մեկը մյուսից հարցնելով ի վերջո իմանում է հիմա այդ մարդը ուղղակի շատ հետևորդ ունի, թե լավ բժիշկ է։ Ես ճիշտ եմ նկատում, որ այս ոլորտը մի թեթև այսպես իրենցով արեցին բժիշկ կոսմետոլոգները, քանի որ բավականին հեշտ է կոսմետոլոգիայի ոլորտում, թող ներեն ինձ բժիշկ կոսմետոլոգները, բայց հավանաբար ճիշտ մասնագետները, լավ մասնագետները, պրոֆեսիոնալ մասնագետները իրանք էլ կկիսեն իմ անհանգստությունը, ոմանք անգամ կրթություն չունենալով շատ արագ մի քանի տեղ դասընթացների են գնում, այդպես դիպլոմներով կարողանում են նկարվել եւ հայտարարել, որ իրենք բժիշկ կոսմետոլոգ են եւ դրա հաշվին իրենց նկարների եւ PR-ի հաշվին կրկին կարողանում են իրենցով անել պացիենտներին։ Երևի նրանք են ամենամեծ խաղացողները, հա, այս դաշտի։ Երևի թե, բայց ասեմ, շատ մարդներ ասում են, թե որ հա մաշկի է, դե լավ մաշկի եղածը, ինչ է, որ չկարողանանք բուժել եւ լինելով ոչ բժիշկ, չտիրապետելով ֆիզիոլոգիային, պաթոֆիզիոլոգիային, անատոմիային էլեմենտար ինչ որ ներարկումներ եւ գործողություններ են անում, որը որ կատեգորիկ սխալ է այս ոլորտում։ Մաշկով պիտի զբաղվի բժիշկը եւ դա ոչ մեկ թող ինձանից չնեղանա, սրսկումներ, ներարկումներ, չգիտեմ, նման միջամտություններ պիտի անի բացառապես բժիշկը։ Իհարկե կան էսթետ կոսմետոլոգներ, ովքեր որ մակերեսային ներարկումներ են անում եւ դա, եթե չեմ սխալվում, համարվում է ճիշտ եւ ոչ, այսպես ասած, պատժելի բան, բայց եթե խորը ներարկումների մասն է խոսքը, օրինակ բոտոքսի մասին կամ ֆիլերների ներարկումը, դա բացառապես բժիշկը պիտի անի, որովհետեւ նույնիսկ շատ փորձված բժիշկներ, եթե ինչ որ պատճառով սխալվում են եւ ինչ որ պատճառով նյութը սխալ ուղղությամբ է գնում, դա կարող է նույնիսկ կյանքին վնաս պարգել։ Մասնավորապես, եթե քթի ներարկումներ են անում, դա շատ վտանգավոր է, որովհետեւ անատոմիան այնպես է, որ անոթային ցանցը կապված է ուղիղ գլխուղեղի հետ, տեսողության հետ եւ կարող է իսկապես կյանքին վնաս պատճառել, եթե ոչ մասնագիտացված բժիշկ չլինի զուտ, անատոմիան չտիրապետի։ Դրա համար հորդորում եմ, որպեսզի անպայման ճշտեք, թե դուք ում մոտ եք գնում, դուք իրավունք ունեք հարցնելու, թե որտեղ է ձեր դիպլոմը, ավարտել է բժշկական համալսարանը, թե ոչ, դա ամենակարևորն է։ Հայ-ամերիկյան բժշկական կենտրոնում դու աշխատում ես որպես ռադիոլոգ կո մասնագիտությամբ եւ իմ պատկերացմամբ, եթե սխալվում եմ, կարող ես ուղղել, եթե ընդհանուր առմամբ պիտի որ ճիշտ պատկերացրած լինեմ, դու այն մարդն ես, որ առաջիններից ես, ով առնչվում է մարդու օնկոլոգիական խնդրի հետ։ Դու այն մարդն ես, որ տեսնում է այդ խնդիրը որքանով է խորը, որքանով է վտանգավոր եւ որքանով է հեշտ կամ դժվար հաղթահարելի։ Ինչպես ես կարողանում պացիենտին հայտնել դրա մասին, խոսել դրա մասին, ամեն անգամ այդ նորությունը հայտնելիս մարդուն, արդյոք դժվար է լինում, թե որոշակի հոգեբանական պատրաստվածություն ամեն դեպքում ունես որպես բժիշկ։ Իրականում յուրաքանչյուր մասնագիտություն, նեղ մասնագիտություն ունի իր նյուանսները եւ դու փորձի ձեռքբերման ընթացքում այդ նյուանսները եւս կարողանում ես օգտագործել, լծակներ գտնել տարբեր։ Ինչ վերաբերում է հենց ռադիոլոգիային, համակարգչային շերտագրումը արվում է հիմնականում կամ հայտնաբերելու քաղցկեղը այդ նպատակով, կամ որոշելու, թե ինչ տարածվածության է հասել խնդիրը։ Օրինակ հենց կրծքագեղձի դեպքում, դե մենք հայ-ամերիկյանը հայտնի է որպես կրծքագեղձի խնդրով զբաղողներ, իհարկե հիմա արդեն շատ ենք լայնացրել ծառայությունները եւ կոնկրետ մեր բաժին, այսինքն տարաբնույթ օրգանների խնդիրներով, հիմնականում օնկոլոգիական։ Իրականում շատ դժվար է։ Կոնկրետ հոգեբանական վերապատրաստում չեմ անցել, բայց գիտեք, եթե պացիենտը մտնում է քո սենյակ, դու արդեն գիտես, ինքը պատրաստ է լսել քեզ, թե ոչ։ Դու իր մոտեցումից զգում ես, դու կարող ես իրեն հայտնել լուրը, թե ինքը կուզենա ավելի շատ լս, որպեսզի իր բարեկամը դա իմանա, հետո ինքը։ Մարդիկ կան, ովքեր մտնում են, ասում են բժիշկ, ես գիտեմ, որ կա վատ բան եւ ես պատրաստ եմ դարձել։ Նման մարդու բնականա հենց այդ պահին դու ասում ես։ Կամ մարդ, որ զգում ես իր հոգեբանական վիճակը այդ պահին այնքան լարված է, որ իրեն հայտնելը նույնիսկ կարող է վնասի իրան այդ պահին։ Իրականում պացիենտի իրավունքների մեջ մտնում է, որ հենց իրեն պարտավոր ես դու դա հայտնել, եթե իհարկե ինքը անձամբ չի հրաժարվում, եթե ինքը չի ասում, չէ, ես չեմ ուզում իմանալ, ավելի լավ է իմանա իմ բարեկամը սկզբում։
բայց երբեմն պահ է լինում, որ դու զգում ես այդ մարդուն այդ պահին չես կարող հայտնել։ Դրա համար երբեմն հայտնում ենք ուղեկցողին։ Ինչ ծառայություններ է այսօր մատուցում հայ-ամերիկյան բժշկական կենտրոնը։ Դե, ինձ թվում է արդեն շատերը գիտեն, որ հայ-ամերիկյանը հիմնականում ամենասկզբում զբաղվում էր հենց մամոգրաֆիկ ծառայության մատուցմամբ։ Դա կրծքագեղձի հետազոտության ամենազգայուն մեթոդն է, որը դեռ որ կա աշխարհում, ամենահասանելի եւ ամենազգայուն։ Մենք բացի մամոգրաֆիկ եւ սոնոգրաֆիկ ծառայություններից ունենք նաեւ գինեկոլոգիական ծառայություններ։ Մեր մինուս մեկ հարկում գործում է ռենտգենը, համակարգչային շերտագրումը, դենսիտոմետրիկ սարք ունենք, որը ոսկրի խտությունն է չափում, երկրորդ հարկում ունենք ստոմատոլոգիական բաժանում, էնդոկրինոլոգներ, վիրաբուժական գինեկոլոգիայի մատուցում, ծառայության մատուցում եւս ունենք, չորրորդ հարկում ունենք մեծ վիրահատարան եւ ապագայում ունենալու ենք եւս մի հարկ ավել, որը եւս վիրահատական միջամտությունների համար կլինի եւ ոչ միայն։ Էլի լիքը բաներ ունենք, որ այս պահին չեմ կարողանում կենտրոնանալ։ Կայքում ամեն ինչ վստահաբար կարող են գտնել։ Դե բոլորին առողջություն։ Բոլորին առողջություն, այո, եղեք առողջ։Եթե ունեք պատրաստի համեղ թարմ բեզե, ես Պարմայից եմ գնել, ապա կարող եք միանգամից ձեռք բերել պատրաստի վիճակով։ Շուտ եի գալիս։ Մինչ իմ խելացի էլեկտրական հարիչ իր գործն է անում, ես կնախապատրաստեմ ելակը։ Այո, ստեղծագործում ենք։ Դա եկավ մեր շփման ամենակախծր եւ ամենաչի կարելի պահը։ Մեր շփումը առասարել էր քաղցր, բայց հիմա ասեն անտանելի քաղցր կդառնա։ Հա, մի տեսակ ճաշը առանց եւ ընթրիքը առանց դեսերտի, առանց քաղցրավենիքի ես չեմ պատկերացնում։ Ես էլ անկեղծ, ես վերջում մի բան պիտի լինի։ Մի բան պիտի լինի։ Ես առաջարկում եմ մենք կիսաքաղցր գինով շարունակենք, կանգուն տեսակի խաղողից է պատրաստված։ Ուրեմն ֆանտաստիկ գինի է, որով հետև շատ ժամանակ նույնիսկ կարելի է օգտագործել երկու ուտեստների արանքում, այսպես քիմքը թարմացնելու համար եւ հրաշալի տարբերակ է դեսերտի հետ համադրելու համար։ Դա արդեն այսպես բաժակից զգացվում է։ Ես էլ եմ շատ սիրում։ Մի հատ խմենք, որ հանկարծ լավ ստացված չլինի։ Ես չեմ ասում։ Դու ինձ ներես։ Չէ, արի պայմանավորենք, եթե վատ է ստացվել, դու ես պատրաստել, եթե լավ է ստացվել, ես։ Ես միշտ վատ եմ պատրաստում։ Ես գիտեմ, որ դու շատ լավ ես պատրաստում։ Շատ լավ է, շատ։ Մի տեսակ, ինչ-որ նեկտար ուսով, շատ համեղա։ Շատ հետաքրքիր բույրեր է բացվում, այո, եւ հատապտուղներ եւ մրգերի։ Ահա։ Շաքե դե փորձի եւ կլինի առաջին հարցը հիմա ես տամ։ Հա, ես իմիջերը զրույց հա իդեպ, ոչ թե հարցազրույց, դրա համար հանգիստ։ Այս սպիտակ կրեմը ի՞նչ է հեմ։ Այս սպիտակ կրեմը իրականում շատ հեշտ, ծույլ կնոջ արած գործ է։ Բայց շատ համեղա։ Ես առհասարակ ուզում եմ նշեմ վեցիրը, որ Հերմնեի ձեռքերը այսպես ոսկեղենիկ են, շատ համեղա։ Ինչ հաճելի, ինչ հաճելի։ Շաքեմ, հետևելով քո edge-ին հասկանում եմ, որ ահռելի աշխատանք է։ Կպատմես մի փոքր բլոգինգի մասին, որպես պրակտիկ աշխատանք, որովհետև ես նայում եմ եւ հասկանում եմ, որ դա անելու համար պետք է կամք, պետք է գրագիտություն, պետք է ուժ եւ ցանկություն։ Այո։ Նախ, այսպես ասեմ, պահանջարկն է ծնում առաջարկ։ Երբ նոր էի սկսում, հասկացա, թե ինչքան մեծ է կարիքը, որպեսզի մարդիկ կրթված լինեն նաև բժշկական ոլորտում, որովհետև մասնավորապես կանայք, իմ հետևորդների մեծ մասը կանայք են, միշտ ամեն ինչի ժամանակ գտնում են եւ Վարսավիրանոց գնալու եւ եղումներ եւ չգիտեմ, տարբեր ներարկումներ կատարելու, բայց հենց հարցը հասնում է առողջությանը, դե դրա ժամանակը դեռ չի ընկել, բայց իրականում վերջից պետք է սկսենք։ Առաջնահերթ առողջությունն է, որովհետև երբ դու առողջ չես, ոչ մի բանի ժամանակ եւ հավես, այսպես ասած, չես ունես։
Այո, ահռելի աշխատանք է կատարվում եւ ես իմ էջով այսպես անհամեստ չթվամ, բայց հպարտանում եմ, որովհետեւ փոքրիկ այսպես ասեմ գրադարանի պես բան է ստացել, որը բժշկական գրադարան է եւ որի վրա ես ամենևին միայնակ չեմ աշխատում, որտեղ որ ես այդ ոլորտում չկամ, այդ ոլորտի մասնագետն է պատրաստում նյութը։ Լավ, ինչի համար ես այդքանը անում։ Զուտ ուղղակի մարդկանց օգնելու համար։ Ինձ այդ հարցը շատ են տալիս ու ասում են, լավ, որտեղ է քո կոպիտ ասեմ օգուտը, որ դու դա անում ես։ Իրականում ոչ մի օգուտ դրանից ես չունեմ։ Ուղղակի ինձ համար շատ կարևոր է մարդկանց կրթվածության մակարդակը։ Բա ճանաչումը։ Դե ճանաչումը բնականաբար ինստինկտան ստացվեց, ես ամենևին չեմ ձգտել դրան։ Չէ, բայց այնուամենայնիվ դա հիմա կարևոր դրույթ է արդեն, հա՞։ Դե շուտ կասեմ, որ ասեմ, դա ինձ ընդհանրապես դուր չի գալիս, ես չեմ ուզում լինել ճանաչում։ Ահա, ահա։ Ինչպես կապվեմ քեզ հետ եւ ինչ արժեք ես մոտկով ասա։ Դե թվերից խոսելը ես չեմ սիրում, դա ես ունեմ մենեջեր, ով զբաղվում է այդ հարցերով եւ իր հետ են հակառակ։ Քո էջում կարելի է կոնտակտները գտնել։ Այո, իր կոնտակտները իմ էջում կան։ Ես պրինցիպ ունեմ իմ կյանքում, որը որ հետևյալն է. Անկախ ինձ առաջարկվող գումարից չանցնել իմ պրինցիպների վրայով, այսպես ասեմ։ Ես բժիշկ եմ, ես կներկայացնեմ իմ հետևորդին միայն այն, ինչը ես անձամբ փորձել եմ, ինչը որ շատ-շատ մարդկանց կողմից սիրված է եւ ընդունված է, ինչը ամենևին չի վնասում եւ ինչը իմ կոնտենտին համապատասխանում է։ Մեծ բավականություն ստացա քեզ հետ անցկացրած ժամանակից։ Մնացած արդեն տեսախցիկներից դուրս։ Անջատեք տեսախցիկները։ Գոհեմ եւ երջանիկ, ամեն ինչ հրաշալի էր։ Յուրաքանչյուր անգամ հյուր ընդունելիս ներքին անհանգստություն եմ ունենում, որ կարող է ինչ-որ մի բան չստացվել։ Վստահ եմ, բոլորդ ունենում եք հյուր ընդունելիս այդ անհանգստությունը, բայց կարծես ամեն ինչ լավ է։ Իսկ ես ձեզ հիշեցնում եմ, որ կարող եք միանալ իմ YouTube-ի ալիքին, սեղմել զանգի կոճակը, բաժանորդագրվել, ինչպես նաեւ միանալ իմ Instagram-ին, YouTube-ին, Facebook-ին եւ TikTok-ին եւ թողնել ձեր մեկնաբանություններն ու գրել ձեր խոսքեր։ Տեսեցի՞ք։ Կպա։